Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Ղարաբաղյան խնդրում այսօր որևէ փողզիջում չի տեսնում։ Հատկանշական է, որ ռազմական գերատեսչության ղեկավարը նման հայտարարությամբ հանդես եկավ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի երևանյան այցից 2 օր անց։ Այսօր ես ոչ մի փողզիջման մասին չեմ կարող խոսել եւ չեմ տեսնում։ Այսօր Ծիծեռնակաբերդում անդրադառնալով նաեւ շփման գծում արկա իրավիճակին Օհանյանը սուտ որակեց ադրբեջանական կողմի տարածած տեղեկությունը, թե անցած գիշեր հայկական տանկ է խոցվել։ Երեք լարված է եղել իրավիճակը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հյուսիսային հատվածում Արտակերտի շրջանում կրակոցների թիվը ավելացել են, ականանետներից են կրակոցների թիվը ավելացել։ Այսօր առաջի գծում գտնվող ստորաբաժանումները իրենց պաշտպանական դիրքերում են, հստակ վերահսկում են իրականությունը, իրադրությունը եւ պատրաստ են ցանկացած գործողություններ։ Նախարարը ընդգծեց, Լեռնային Ղարաբաղը պետք է դառնա բանակցությունների անմիջական կողմ։ Եթե այդպես է, ինչու կրակի դադարեցման մասին Մոսկվայում ապրիլի սկզբին ձեռք բերված պայմանավորվածությանը Ստեփանակերտը ներկայացված չէր։ Օհանյանը ասաց, որ գործում է 1994 թվականի զինադադարի փաստաթուղթը, որի տակ իր ստորագրությունն է դրել նաև Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչը։ Այսօր ոչ միայն ես, այլ նաև բոլորն են ասում, որ երբևիցե թույլ չեն տա, որ Արցախում լինի ճնշում Արցախի ժողովրդի վրա եւ եւս մեկ անգամ կրկնվի այն, ինչ որ եղել է 101 տարի առաջ։ Պարոն Օհանյան, վերջին ասուլիսի ժամանակ արտգործնախարարները եւս մեկ անգամ հաստատեցին, որ Կազանյան փաստաթղթի Հայաստանը չէ, որ դեմ է եւ դրան նախորդող փաստաթղթերին, իսկ դրանք բոլորը շրջաններ հանձնել են ենթադրում, չէ։ Բանակը ինչպես է վերաբերվում այդ կոնկրետ այդ կետերին, ինչպիսին է հենց բանակի դիրքորոշումը։ Ուրեմն քաղաքական գործընթացներին համապատասխան գնահատական տալիս են քաղաքական ղեկավարները, որոնք որ զբաղվում են դիվանագիտությամբ, բանակցային գործընթացով, այսօր ես կարող եմ ասել, որ այս իրավիճակում ոչ մի թիս հողզիչելու մասին խոսք անգամ չի կարող գնալ։ Եվ այս իրավիճակում միայն մենք պետք է ամեն ինչ անենք վստահության, այսպես եզրեր գտնենք, մթնոլորտ ստեղծենք եւ փող համաձայնություններ լինեն։ Պարոն նախարար, ռուսական կողմից սպառազինության ձեռքբերման հետ կապված ինչ նորություններ կան պայմանագիրը որ կան։ Աշխատանքները ընթացքի մեջ են, արագացված տեմպերով են գնում։ Ծիծեռնակաբերդում էր նաև արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը, ով հայտարարեց, Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները բանակցություններին լուրջ վնաս են հասցրել։ Ազատության հարցին առաջարկների ինչ փաթեթ էր Լավրովը իր հետ բերել Երևան, արձագանքեց։ Փաթեթ գոյություն չունի եւ Լավրովը դրա մասին նաեւ հայտարարեց։ Եվ շինց ու ինչ որ հարցեր եւ շինց ու ինչ որ բաներ պետք չի տալ։ Իսկ ինչ ասեկոսների վրա հիմնված ինչ որ այսպիսի եզրակացություններ անել իմաստ չունի։ Լավրովը ինքը հայտարարեց, որ այսօր պետք է ջանքերը ուղղված լինեն հետաքննության մեխանիզմի ստեղծմանը, այլ միջոցների հայտարարմանը, որպեսզի կայունություն ստեղծվի, որպեսզի ապահովվի անվտանգությունը տարածաշրջանում եւ հնարավոր լինի ավելի հարմար եւ ավելի նպաստավոր պայմաններում բանակցությունները շարունակել։ Սա է ասել Լավրովը եւ ինչ առաջարկներ էր բերել պարոն նախարար։ Որը արդեն 5-րդ անգամ եք հարցնում առաջարկներ կամ հարցնում եք ինչ որ փաթեթի մասին։ Այդպիսի փաթեթ Լավրովը չի բերել։ Իսկ փողզիջումների մասին խոսք գնացել է։ Ինչ փողզիջումների մասին, երբ որ տարածքների հետ կապված այդպիսի բան չի քննարկվել Լավրովի այցելության ժամանակ։ Իսկ ընդհանրապես կան առաջարկներ եռանախագահների կողմից, որոնք արվել էին 5 հայտարարության մեջ, 5 հայտարարությունների մեջ, նախագահների մակարդակով Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի հայտնի հայտարարությունները, որոնց հիման վրա Հայաստանը բազմիցս հայտարարել է, որ կարող է գնալ շարունակել բանակցությունները, գնալ կարգավորմանը, իսկ Ադրբեջանը անտեսում է։ Սա է իրականությունը եւ սա է պատճառը, որ պետք է միջազգային հանրությունը փորձի հնարավորինս անել, որպեսզի Ադրբեջանին բերի կառուցողական դաշտ։ Բայց կարգավորումը տարածքների հաշվին, պարոն Նալբանդյան։
Կարգավորումը այն է, ինչ որ հայտարարվել էր բազմիցս հանրապետության նախագահի կողմից եւ նաեւ արտգործնախարարի կողմից, ինչ որ նոր բաներ պետք չի հնարել, այն առաջարկները, որոնք արվել էին, եթե դրանք ձեռնտու լինեին Ադրբեջանին, ապա չէր մտնի այս փակուղի եւ չէր գնալ այս գործողությունների։ Ձախողվեց բանակցություններում, դրա համար փորձեց ռազմական ճանապարհով ինչ որ լուծումներ գտնել, ռազմական ճանապարհով էլ ձախողվեց։ Ստիպված է լինելու վերադառնալ բանակցությունների սեղան, որովհետեւ այլ ընտրանք չկա, այլ ճանապարհ չկա։ Ցեղասպանության զոհերի հուշահամալիրի մոտ լրագրողների հարցերին պատասխանեց նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանը, հայտարարելով Հայաստանը ֆինանսական խնդիր չունի զինելու իր բանակը։ Իշխանությունը որևէ մեկին չի հովանավորել, չի հովանավորելու, որ ինքը հարկեր չվճարի եւ Հարստանը ապուրինի։ Մենք դեմ ենք եղել, դեմ ենք լինելու եւ յուրաքանչյուր նման դեպք, որ մենք կհայտնաբերենք օրենքի լիովին խիստ պահանջով, մենք ուրեմն մարդկանց պատժենք։ Դա է մեր մոտեցումը։ Մեծ ունեցվածքի հետ նաև հանրության պահանջն է, որ սկսած վարչապետից նախագահից թող վերադարձնեն գումարները պետությանը։ Նախագահի եղբորից։ Ես կարծում եմ ձեր հարցը տրամաբանական է, անհիմն է եւ նաեւ կոռեկտ չի։ Որևէ փաստ, որևէ դեպք չեք կարող ասել, որ վարչապետը օգտվելով իր լիազորություններից, իր դիրքից հարստություն է կուտակել։ Դա իհարկե չեմ լսել որևէ մի քաղաքացի, լրագրող, քաղաքական գործիչ, որ կանգնի եւ ասի վարչապետը այս ծրագրերն է իրականացրել, այս մոնոպոլիան ունի եւ հարստացել է ապօրինի ճանապարհով։ Եթե որևէ քաղաքացի, նորից եմ գրում, քաղաքական ուժ կլինի եւ նման հարցադրում կանի հիմնավոր, ես պատրաստ եմ պատասխանել, բայց ապրիլի 13-ին լրացել է վարչապետ նշանակման 2 տարին եւ ես նորից եմ ուզում ձեզ բոլորիդ ասել եւ նաեւ հանրությանը, ես որևէ քայլ չեմ իրականացնելու, որ իմ քայլերի համար ամաչ եմ։ Հարցնում են որտեղից դղյակները, որտեղից շքեղ դրա մասին ես պատասխանել եմ մի քանի անգամ եւ դա բոլոր հայտարարագրում հիմնավորված կա, աղբյուրները դուք կարող եք ծանոթանալ, ոչ թե հավատալ անհիմն հերյուրանքներին։ Պարոն վարչապետ, պատրաստ եք վաճառել օրինակ ձեր ունեցվածքի մի մասը առանձնատունը, եթե հարկ լինի, բանակի միջոցների համար։ Եթե անհրաժեշտություն ունի, միշտ պատրաստ ենք, բայց մեր պետությունը որևէ նման ֆինանսական խնդիր չունի, սպառազինություն ով զինելու մեր բանակը։ Դուք հերիք է ժողովրդին թյուրիմացիության մեջ գցեք։ Դուք ձեր քայլերով, ձեր սուտ տեղեկատվությամբ մարդկանց հասարակությանը, քաղաքական ուժերին, ժողովրդին տանում եք դեպի մարդիկ տեսնում են ձեր կուլտուրա ունեցեք, որ ես պատասխանեմ, հարցեք դե պատասխանեմ։ Եվ ձեր պահվածքը հենց դա բերում է մի երևույթի, որ դառնում է անկառավարելի, այսինքն մարդկանց ձեր սուրբ գործն է, նաև պարտականությունը մարդկանց ճիշտ ինֆորմացիա ուրեմն տրամադրելու, ի նկատի ունեմ հասարակությանը։ Իսկ դուք մտածում եք ինչ որ հարցեր տակ, սուր հարցեր տակ դրանով ձեր հեղինակությունը բարձրացնեք։ Դա իհարկե բոլորին չի վերաբերում։ Այ դուք կոնկրետ ձեր հարցերով դուք ուղղակի ինչ եք ուզում հասնեք, ինչ եք ուզում դուք, ինչ եք ուզում ապացեք, անհիմն է, հասկանում եք։ Ժողովուրդը երբ որ ասում դուք ժողովրդի անունից իրավունք չունեք խոսել։ Ես որպես ժողովրդի մասնիկը ես քեզանից լավն եմ, մասնիկ։ Սպառազինության հետ կապված պայմանագրերը ինչ ընթացքի մեջ են։ Սպառազինության հետ կապված բնականon հունով գնում է, մենք որևէ խնդիր չենք ունենալու, մի քանի անգամ ասել եմ։ Եվս մեկ անգամ ասում եմ այլ մարդկանց, ովքեր վատ են ընկալում։ Մենք որևէ ֆինանսական միջոցի խնդիր չունենք մեր բանակը սպառազինելու։ Դա որևէ մեկի համար թող չդառնա քննարկման առարկա։ Ես խնդրում եմ ձեզ նաև դա փոխանցեք հանրությանը։ Ես դարակիր կարավանները դեպի հարավ, խորտանան, դեպի համա, հետո դեպի դերձոր։ Այս գծիկները ցույց կտան դարակության ճամփաները։ Կեսաբահայ գրող լեզվաբան Հակոբ Չոլակյանը մի քանի գրքերում ամփոփել է հայրենի բնակավայրի արյունալի պատմությունները։ Հայաբնակ շրջանը, որը դեռ մեկ դար առաջ գտնվում էր Օսմանյան կայսրության տիրապետության ներքո, անցած մեկ դարում 3 անգամ դատարկվեց։ 2 անգամ երի թուրքերի կողմից, մի անգամ էլ 2 տարի առաջ սիրիական պատերազմի ժամանակ։ Ոչ դոհմեր կերտաստաններ չնչված են դարակրության ճամփաներում։ 7000 քանիսը 8000-ին 9000 բնակչություն կացած է դարակրության 1919-20 թվականներում վերադարձող վերապրողներու թիվը 1000-1200 է,
Այսինքն ահավոր հսկայական գործ։ Ուսումնասիրելով Մեկդարյա պատմությունը Չոլակյանը նշում է, Թուրքիային սահմանակից հայաբնակ շրջանը 101 տարվա ընթացքում կորցրեց իր բնակչության գերակշիռ մասը, սակայն գաղթի ճամփան բռնած քեսապցիների գոնե փոքր մասը հնարավորություն ունեցավ վերադառնալ հայրենի բնակավայր ու չնայած կորստի մեծ ցավին ոտքի կանգնել ու շենացնել այն։ Թերևս այդ ամբողջ շրջանագին մեջ քեսապը եղավ այն պախտավոր բնակավայրերեն մեկը, որ մնաց Թուրքիա Հանրապետության սահմաններեն դուրս եւ գրծավ գրքին վերականգնին, բայց անոր վերականգնումը թուրքական իշխանությունները երբեք բազմաթիվ ապացույցներ կան, ես նկարագրած եմ իմ առաջին ադորի մեջ եւ այդ ամբողջ այս 100-ամյակին հյուսային Սուրիո հայությունը միշտ այլ Թուրքիո ուշադրության ներքև էր։ Հայրենակիցների պատմությունները ամփոփած գրողի ընտանիքը եւս տարագիրների շարքում է։ Հուզմունքը թաքցնելով պատմում է, որ հորեղբայրն ով մոր հորդորով գիրքն էր առել փոքր եղբոր Խանձարուրը, գաղթի ճանապարհին կարծելով, թե երեխան մահացել է, նրան թողնում է արդեն մահացածների շարքում ու անցնում առաջ հասնելով մորը։ Սարգիսը գշալգ է, բավական դեր քալել է ետքը, կդեսնե որ մանուկը ոչ կշնչե, ոչ ցայն կհանե, կնետե բադին տակ բերտին եւ գշարունակե, կսե մերեր արդեն գարավան է, մերնոլներ շատ կլան, ճամփուն վրա մնացոն է, իբնալ այդպես փոքրիկ կնետ է։ Բավական ճամփա երթալի ետքը կհանդիպի մորը, մայրը կսե ուր է ապրան, կսե մամա մերած էր տրի պատին, կսե վայ անբիտան, այ իմ դղաս ցան չի աներ, մշիկ կնանա, ադիկա չէ մերած, իմ հորս համար։ Գրողը առանձնացնում է հատկապես թուրքերի կողմից քեսապցի մանուկների առևանգման պատմությունը, երեխաների մեծ մասին կուրացած ու սպանված էին գտել։ Ես կճանչնամ երկու հոգին այդ փոքրիկներեն, մեկը Պետրոս Ապելյանն էր, եւ մույսնալ Երջանկայիշատա Տերենիկ եպիսկոպոս Փոլադյանի քույրն է։ Ասոնք մնացած են այդ գործարանին մեջ եւ այդ գույրերու շարքին անցած։ Պետրոսը ավելի հետո գործը ցուցած է իր դեսողությունը։ Քեսաբի պատմությունից զատ Հակոբ Չոլակյանը նաև Մուսալերան պատմությունն է հավերժացրել։ Անձամբ է հանդիպել Սարգիս Կաբակյանին, ով ըստ վկայությունների առաջին փամփուշտն է արձակել թուրք զինվորների ուղղությամբ։ Օսմանյան բանակի զինվոր Սարգիսը փախչելով բանակից գյուղացիներին պատմում է սպասվող դեպքերի մասին ու նրանց հետ լեռը բարձրանում։ Օսմանյան բանակին վաշտը կբարձրանա գեհետաբանտե հայերը եւ ուրեմն ցիավորները գմոդենան գահստին առաջին խրամատներուն Սարգիս Կաբակյանը դարձակի առաջին փամփուշտ չոգատի հրամանատարը գխնիգոր գինաց ենվար մույսերը կփախչի գյուղացիները Սարգիս Կաբակյանի հետ կվազեն եւ կտեսնեն որ մարդը մերեր է գյուղացիները մենալ ցերկերը ծունգերուն զարնելով կսեն հեյ վախ աշխարի վերջը եկավ Օսմանցի զինվորը կսատկի ահա վասիկ սատկեցա այդպես ընտրնում գար որ Օսմանյան բանակի զինվորը չի մերնիր կնտագել Քեսապցի գրողի պատմությունները շատ են, դեռ նորերը կան, որ լույս չեն տեսել, եւ դրանք բոլորն էլ ցավի հետ մեկտեղ հպարտությամբ են լցնում նրա հոգին։ Ինձ համար քեսապը հայ ժողովրդի դիմադրական ուժի սիմվոլն է։ 70 թոր ու ծոր ունի 104-ամյա Անդրանիկ Մաթևոսյանը։ Դեռ մանուկ հասակում թուրքերից ծածուկ են գաղթել Ղարսից։ Սկզբում Բաթումիում, հետո Ռուսաստանում, ապա Երևանի կենտրոնում հաստատվել։ Բաբի, տալի, քերի, թուրքերը սպանին, սաղինել։ Ինձ էլ կրգեր, հերս վայենի Նիկալայ Ռոկվա, վայենի շորերովը, կրգեր պաղթերին։ Ճանապարհին Դերտեր նրանց ազգից պատայում էր, մերոնք բեղել ունեին, հլը նկարը կահորից, բեղել ունեին, կամեր էին կապում, հարցնում էին, ինչ ազգ եք, ասում է քուրդ ենք, դեզե հայել էպ մազիդ էին նշպանի։
Հիշում է իր աչքով տեսած ու մեծերի պատմած դաժանությունների մասին ու երանի տալիս, որ ժառանգները երբեք չտեսնեն այդ ամենը։ Երեխա գրգանոց, փոքր երեխա, որ հոգներ են, էլ չեն կարացել փախցնել տանին։ Գտել են ջուրը տանի, որ չմնա չորի երես, գերու կազան մոդի։ Դաժան։ Թվարկում է Ղարսում թողած ունեցվածքը, որ երեխաներին մի կերպ փրկելու համար ծնողներն իրենց հետ չեն վերցրել ու այդպես էլ որևէ լուր չեն ստացել դրանց մասին։ Տուն, կով, հող, եղած փողը վեղերը մնաց փախանք, կորա, շատ բան ենք թողել։ Դեպքերից մեկ դար անց կորած ապրուստը գոնե իր ժառանգների համար հետ բերելու պահանջ է բարձրացնում, թեև իրեն էլ անհավատալի է թվում։ Այդ երկիրը, որ տուն, տեղ, ապրուստ, կով, թողել ենք, փախել ենք, մնաց իրանց, հիմա չի մի հատուցում չեն անում։ Ով պիտի անի։ Թուրքիան։ Հավատում եք, որ կանեն մի օր։ Չեմ հավատում։ Տխուր մանկությունը հիշողությունից չի ջնջվում, մեկ դար առաջ տեսածը հանգիստ չի տալիս, բայց այսօր զավակների ու հարսների ուշադրությամբ շրջապատված ծերունին մի ուրիշ մտահոգություն ունի, ժառանգներն են ցաքուցրիվ լինում։ Այնա մինը թորից մեկը Նովիսիբիրի, մեկը Մոսկվայից են կողմն աղջիկ թորից, տղա թորից, մեկը Կրասնոդարը, ամեն տեղ կան, թրում են բալը։ Դժգոհում է, թե իրեն հարգում, բայց խոսքին հետևող չկա, այսօրվա ջահելներն ուրիշ են, ասում են։ Էմաղթը ջահելները լսում էին ծնողին, հիմա որն է լսում, ամեն նրան ինչ ուզում են նրանում, ասում հիմա ցենթա, էմաղթը տարին ուրիշ է, հիմա ուրիշ է։ Մեկ դարից ավելի կենսագրություն ունեցող Անդրանիկ Մաթևոսյանի տեսողությունը տեղն է, լսողությունը ոչ այնքան ծանրացած, տագ եղանակներին անգամ մոտակա այգի է գնում, զրուցակիցներ փնտրելու, թեև հասակակիցներ չի գտնում, բայց նույն ապրելակերպով ու խնդիրներով մարդիկ շատ են, առնվազն 15-ից 20 տարով երիտասարդ։ Տնեցիք ասում են, երբեմն նույնիսկ իրենց օգնելու համար շուկա է հասնում մի կապ կանաչի կամ մի կիլոգրամ միրգ տուն հասցնելու համար, բայց առողջությունից դժգոհ է, վերջին տարիներին մի քիչ տկարացել է, ասում են։ Բալա, ամեն ինչը լավացել է, կյանքը կարճացել է, առողջություն չկա։ Էսա մամաս նվերը դավազ ինձ օժիտս է։ Մեկդարյա կյանքի պատմությունը 104-ամյա Սիլվար Տատաջյանը ծովի խխունջներից պատրաստված տուփում է պահում։ Օժիտս է, ասում է մորիցս մնացած միակ հիշատակը։ Տուփում ծնողների 1915-ին սպանված հորեղբոր ու մորեղբոր ընտանիքի, քույրերի ու եղբայրների նկարներն են։ Յողունոլուկցի եմ Մուսալերցի հպարտությամբ ասում է 104-ամյա տատիկը։ Մի քանի օր առաջ էլ Մուսալերան ինքնապաշտպանության մասին ֆիլմ էր դիտում ու հիշում դրվագներ տասնամյակներ առաջ կատարվածից։ Հայրն ու հորեղբայրը թուրքական բանակում էին ծառայում, երբ սկսվեցին ջարդերը։ Հոր եղբայրս որ վիրավորվում է, գտնում է կետը։ Հերս փախնում է, գալիս է Մուսալեր։ Քույրս իմանում է, որ հերս է, ելում բորում է հերս եկել է ամբարի հետևը բախվդել է։ Էդերս չիպրնեն էսելով փախած է թուրքի զինվորից է, ելում է լերը։ Ասում եմ մամայից կրկակ ինձի լերը կգտնենք։ Մուսալերան պաշտպանությանը նաև կանայք ու երեխաներ էին մասնակցում։ Սկեսրոջ Սիմայի մասին պատմությունները ոչ միայն հիշողություններում, այլև գրքերում ու ձեռագրերում են պահպանվել։ Հայերը մի ելք ունեին կամ կռվել մինչև վերջ, կամ ծովը նետվել, ասում է։ Գիշերը իջնում են, խաղող, թուզ, գնանիկները սաղ հավաքում են, դղամարտիկ կրվում են, սոված չեն, իջնում են հատ են թխում, թուզ է, խաղող է, խաղում են, ելնում են ոտով, լերը, զովի եզերքը։ Այդպես ուժերին վերջանում է, 17 տողքը է խպնված է։ Դերդերն հետերին է լինում, դերդերը ասում է մեր ուժը որ վերջանա, մեզի թուրքը որ ձեր ընգնենք թուրքին, մենք մեզի զովը կգտենք։ Մեր փոքր երեխա սաղ
զովը գկրին, զովը եզերք է որ լերը։ Փրկության ֆրանսիական նավը ընտանիքին մյուսների հետ Եգիպտոս տարավ։ Որոշ ժամանակ անց հայրը նրանց Հալեբ տեղափոխեց։ Սիլվարդ տատիկը Հայաստան տեղափոխվելուց հետո մի քանի անգամ այցելել է Սիրիա։ Պատերազմի պատճառով քրոջ ու եղբոր ժառանգներից շատերը այժմ ստիպված են լքել Հալեպը։ Սուրիայի պատերազմը սաղ փախան, հայերը սաղ փախան, մի մասը եկան այստեղ, մի մասը այնտեղ հələ աղբոր սաղջիկը Հալեբում է։ Այդ պատերազմի մեջ Հալեբում է։ Ուր վիդեստա։ Մուսալերան ինքնապաշտպանությունը խորհրդանշող Հարիսայի տոնակատարությանը մեկ անգամ չէ, որ մասնակցել է ինչպես Սարդարապատում, այնպես էլ հայրենի յողունոլոքում էին այս սովորությունը պահպանել տարիներ անց։ Ամեն տարի սեպտեմբերի գելային, առավոտ, շաբաթ առավոտ գելային, գիրակի առավոտ ետգիշային, դավուլ, զուրնա, մատաղ, ոշխար, հելիսա գեպեին, ուրախություն կանեին, կեվ կանեին։ Մենք փոքր էինք, հերս մեզի Հալեբ դարավ, 7 երեխա էինք վերջը, Հալեբ դարավ, Հալեբ հերս ցանդրակորձ էր, խանութ ուներ, ցանդրակորձ էր, բայց ամանը, ամեն աման 3 ամիս կերտայինք։ Հարիսա հիմա էլ 104 տարեկանում պատրաստում է, բայց սա միակ ճաշատեսակը չէ, որ հեռավոր հայրենիքի մասին է հիշեցնում։ Դոլմա հերիսա գանեմ, դոլմա գանեմ, իմամ բայնդի գանեմ, qarnıyarı անում եմ, borç չենք ուտում մենք borç, küfte անում ենք, küfte, բոլորով փիլավ գեպեմ սիսերով, այդում եմ, տեսակ բաները անում եմ, այդ դոլմա, ոչխարի միսով, դոլմա գուզի հետ, մի քիչ խեղրի դղաս, մի 60-68 տարեկան է, ոչխարի միսով ամեն ամար դոլմա գանեմ իրեն 2-3 օր գեպի։ Ֆրանսիական բանակի սպայի կինը հայրենիքում դժվար կյանք է ունեցել։ Ընտանիքին հայրենադարձությունից հետո աքսորել են 4 երեխաներին կերակրելու համար Սիլվար Տատաջյանը գորգագործությամբ է զբաղվել։ 18 ամիս եկած ենք աքսորի մեզի բազար կեչարի Վարդենիս է, 5 տարի մնացինք բազար կեչարի, կորկա կորձ էի ես, Հալեբիս գիտեի, վարբետ էի, գնացի երկու խալի այնտեղ կդրեցի, աշխատա վարբետ էի նստեր, 7 կիլոմետր առավոտ կերտա, 7 կիլոմետր իրուր գկայի, կեդինը ես, երկինքը ասված, մարդ մուտ չկա, Տատիկին ու ծորնիկին Մայքին ավելի քան 1 դար է բաժանում, փոքրիկը 3 տարեկան է, Սիլվար Տատաջյանի ցանկությունն է, որ տղան խաղաղ երկրում մեծանա, ամեն օր ուշադրությամբ սահմանից եկող լուրերին է հետևում։ Հիմա այս պատերազմը, ոնց որ մեր մուսալերի պատերազմը եղավ, մեր հայն դիմադրեց թուրքին, չընկավ թուրքի ճերկը, մուսալերը, այսօր կայմ ես դիմադրում եմ, որ խողը չարնե թուրքի ճերկերից, այդ երեխեքը, որ 14 հատ նգար, այն որ սաղի նգարը 3 էր, նգարները ցույց տված է, այդ որը վրա այդպես մահատան, այդ ընտանունները, որ ասում է, սաղ հիվանդացա, ասում է վրես, այդ կա մայր ունեն ճիշտ է, այն ադրբեջանցի է, մեզանից շատ մահատան, բայց այնա մայր պահած է, այս կա մի կտոր երեխա, մեծացնում ես, հասնում ես, 20 տարի ղրգում ես բանակ, զողվում է մի րոպե, չի խաղաղվում։ 109-ամյա Մարիամ Գրիգորյանը շատ բան արդեն չի հիշում, սակայն ամեն օր աղոթում է խաղաղության համար։ Qadishan daro, qadishan hartano, qadishan lomuid։ Քրդերեն է աղոթում, ժամանակին քրդերի ու թուրքերի հետ միասին էինք ապրում, ասում է։ Թուրքիայից իր հետ բերած ասորերեն աստվածաշունչը տանը չեն հասկանում, բայց խնամքով պահում են ու հյուրերին ցույց տալիս։ Փախուստի պատմությունը Մարիամ տատիկը չի սիրում պատմել։ Իմ տեսածը պատմեմ կետիկ փախնես։ Կնստեց կլացեց կփախնես։ Իչեր եմ տեսել, իչ եմ կործրել, ապրել եմ։ Քան եմ մախկտած է ու ապրում եմ, խպել է խպել։ Հա, իրա մամայի գիրկը խպել են իրա աղբորը։ Էտիո, ինչ տեսել եմ պատմել չի լինի, հիմա հայ ենք, սաղ հայ, ինչ կանես ընձի,
Պետք է դու հարգես, ես էլ քեզի սիրեմ։ Մեծ քրոջ ու եղբայրների հետ Բադ գյուղից Սիրիա է փախել, հետո արդեն ամուսնացել ու Հայաստան տեղափոխվել։ Դպրոց չէինք գնում, փոքր տարիքում էին ամուսնացնում, ասում է։ Քանի տարեկան եմ, երբ եմ ծնվել, ծնունդս չգիտեմ, որովհետև մեկ օր եկանք սաղ անգրագետ են։ Ինչ ասեմ քեզ, երբ եմ ծնվել, ինչ, կարամ ասեմ, ինչ եղավ։ Հակախտված ենք։ Նոր էդ է առավոտ ասում։ Թուրքիայից եկանք Սիրիա։ Սիրիայից եկանք Հայաստան։ Համարյա տևոտով։ Թուրքիայից մինչև Սիրիա։ Սիրիայից էլ եկանք Բեյրութ։ Այդտեղից էլ արդեն ոնց որ էշը բզի ու գնա։ Հիմա ապրել ենք, եթե դու էլ լինես կապրես, ընտանիքով ենք, եկը տեսնում ենք, մտնում ենք միդեղ պախկում էր, միջև անձնի, պախկի, պախկոցի ոնց խաղում է էտ, այստեղից հետ այնտեղ տեսնում ենք, ծանոթակել ենք, չէ, պախկված մնում ենք, էտ տեսակի, հայ վայ, Քույրերն ու եղբայրներն արտերկրում են մնացել, նրանց շուրջ 50 տարվա ընդմիջումից հետո հանդիպել է 80-ականների վերջին, եղբայրների նկարը մեծացրել ու սենյակում է պահում։ Աղբերներիդ նկարն է, չէ՞։ Հա, իրեք աղբերների նկարն է էսի։ Իրեք հա էսի իմ մեծ աղբերն է։ Ահա, մեծ աղբերը տա։ Էս է փոքրն է, էս է դրա։ Վերջը էս իրանց մեծն է, այդի փոքր է։ Հա, էս էլ են։ Էտելա։ Էս է սերոպն է։ Ահա։ Մի անկյունում էլ ամուսնու Սասունցի Ավետիսի դիմանկարն է։ Քո պապին քո հետ լավ է եղել։ Հա, լավ է եղել, չէ՞։ Շատ։ Լավ ամուսին այլ է, լավ է պահե քեզի, լավ նայել է։ Դե կնիկը լավ էլի, մարդը լավ է։ Ահա, բա ճիշտ ես, բա։ Հայաստան տեղափոխվելուց հետո ընտանիքը Արարատի Վանաշեն գյուղում է հաստատվել։ Այստեղ 109-ամյա տատիկը թոռների ու ծոռների հետ է ապրում։ Երբեմն սակայն շփոթում է նրանց։ Ավի։ Խոսա։ Վատ տատի եմ դե լավ։ Ինքը ավիկը չի։ Էդգարն է, Էդգարը։ Էս։ Հա, Էդգարն է, ավիկի տղեն է։ Գոնե վատ օրերը չունենան իրանք, իմ թորները վատ օրը չունենան, լավ ահենա, ծորիկ եկավ։ Մարիամ տատիկը հիմա թոռների համար համեղ կերակուրներ դժվարանում է պատրաստել, սակայն ժամանակին բազմանդամ ընտանիքի հոգսը միայնակ է հոգացել ու 8 երեխաների մեծացրել։ Ավանդական կերակուրներ սկեսրոջից սովորել ու պատրաստում է փոքր Հարսը։ Իմ օրից սովորամ։ Ասում էի անում էր, բալ ասում էի, այսօր հալիսա տրեք, կամ ինչ ասեմ կեզի, ինք ասում էր, ես անում էի։ Չորտանով ճաշեր են եթե իրանք։ Չորտանը ամենահասարակ։ Ամենահասարակը, հա։ Քո իշխլի քյուղտան, որ սարքել ես։ Հա։ Հարցները սովորացրել ես։ Հիմա կարում ասեմ, արեք արեն, էսի արդեն լավ սովորել է։ Մարիամ Գրիգորյանի ձեռքին խաչ է դաջված, քույրն է արել, երբ դեռ շատ փոքր էր, ստորագրելուց էլ նույն նշանն է դնում, ամբողջ կյանքում հիշել եմ, որ քրիստոնյա եմ, ասում է, քնելուց առաջ դանդաղ քայլերով իր անկյունին է մոտենում ու նորից աղոթում։ Ամեն օր աղոթում ես։ Առանց աղոթի քնեմ, չեմ քնում։ قادشان دالو قادشان تحزنو قادشان تمون تسلم تحلو في موران راح عمل الموران قابل شيف القارو شيف القمري وملكو شيخ تون حد أبدي كبارم يا رب شكرا تيراس تواس